Հարգելի հյուրեր, ողջունում եմ բոլորիդ այս նշանակալից իրադարձությանը։ Գորիսում հայ-ֆրանսիական պատվո հյուպատոսության գրասենյակի բացման հանդիսավոր արարողությանը։ Նախ շնորհավորում եմ բոլորիս հյուպատոսական գրասենյակի բացման կապակցությամբ եւ ես ուզում եմ որպես մարզպետ ասել այն, ինչի ականատես ենք լինում այսօր, այն իրադարձությունների տրամաբանական զարգացումն ու շարունակությունն է։ Կարծում եմ որևէ մեկը չի վիճի, որ ասենք, որ Գորիսը Հայաստանի ամենաֆրանկոֆոն քաղաքն է եւ Գորիս Վիեն բարեկամական հարաբերությունների հիման վրա մենք հուշագիր կնքեցինք Սյունիքի եւ Օվերն-Ռոնալպ ռեգիոնի միջև եւ այս հարաբերությունների զարգացումը բերեց տրամաբանական այսպիսի մի փուլի։ Շնորհակալություն։ Բարև ձեզ եւ բարի գալուստ բոլորին։ Merci et bienvenue à tout le monde. C'est un moment, je crois, très émouvant pour nous tous que l'inauguration aujourd'hui de cette agence consulaire française de Goris. Կարծում եմ բոլորիս համար, բոլոր ներկաներիս համար այսօր շատ հուզիչ պահ է Գորիսում ներկա գտնվել Ֆրանսիայի պատվո հյուպատոսության գրասենյակի բացմանը։ Alors, il y a une question qu'on nous pose beaucoup, c'est qu'est-ce qu'une agence consulaire? Մի հարց են հաճախ մեզ տալիս, ինչ է իրենից ներկայացնում հյուպատոսական գրասենյակը։ Parce que ceci n'est pas un consulat, mais ceci est plus qu'un consulat. Որովհետև սա հյուպատոսություն չէ, սա ավելին է, քան հյուպատոսությունը։ Ça n'est pas un consulat tout simplement parce que nous n'avons pas assez de Français qui résident dans le Syunik pour ouvrir un consulat, et qu'un consulat, c'est avant tout un service administratif offert aux Français de l'étranger. Ինչու հյուպատոսություն չէ, որովհետև այստեղ բավարար չափով ֆրանսիացիներ չեն բնակվում, որպեսզի հյուպատոսական գրասենյակ բացվի, ինչը հիմնականում ծառայում է վարչարարությանը և նման բաների։ Mais c'est plus qu'un consulat parce que dans agence consulaire, il y a action. Բայց նա ավելին է, քան հյուպատոսական գրասենյակը, որովհետև պատվո հյուպատոսությունում լինում են գործողություններ։ Et qu'à Goris et dans le Syunik, les Français et les Arméniens agissent main dans la main. Որովհետև Ֆրանսիայում և Հայաստանում, Գորիսում և Սյունիքում մարդիկ գործում են ձեռք ձեռքի տված։ C'est avec une émotion. Ինձ համար շատ հուզումնալից, առանձնահատուկ հուզմունքով եմ այսօր կանգնել ձեր առջև և այսօրվանից պատրաստվում եմ կատարել իմ պարտականությունները որպես Գորիսում Ֆրանսիայի պատվո հյուպատոս։ La culture. Ֆրանսիական մշակույթը և ֆրանսերենն ինձ համար շատ կարևոր են, շատ հարազատ են ինձ և արդեն մոտ 20 տարի շարունակ ես հանձնառու եմ և մեծ նվիրվածությամբ աշխատում եմ այդ ոլորտում և կշարունակեմ անել։